Կամ այն ծառերը օրինակ Թումանյանին է հնարավոր չէր բուժել։ Չունի սաղարդ, ոնց բուժեք։ Տեսնում եք այս ժանգանման հեղուկը։ Տեսնում եք, ես մի քիչ պատկերավոր բացատրեմ, որ քաղաքացիներ ոնց որ մարդու այս վերևից կտրածն են, այդ հեղուկը չբարձանա վերև։ Արյունը այսպես չռա։ Ինքը չի կարողանում բարձրացնի վերև։ Ինչով ձևը։ Հա դե բա էլ ոնց ասեմ, որ հասկանալի լինի։ Չի կարում սնուցել։ Ինքը ծերա, մեջը փուճ է, ժողովուրդ։ Փուճ է, ինքը այսքան տեղով պիտի այդ հեղուկը հանի, այդ այսքան տեղը չկա, դատար կա։ Հիմա տեսեք, դեպի այստեղ շատ լավ երևի։ Այդ հեղուկը ժողովուրդ է։ Սնուցող հեղուկը։ Այստեղից արմատի այս սրա մեջով պիտի բարձրանա հասնի այնտեղ։ Հիմա դուք տեսնում եք փուչա։ Պատկերացեք մարդու երակը չկա։ Պարոն Բեկոյան, բայց դուք էլ մասնագետ չեք, չէ՞։ Ինչպես գիտեք այդ մանրամասները։ Որովհետև ինձ մասնագետ չեմ, բայց ես էլ նշեմ։ Մի 4 հատ արդեն գիտական աշխատություն ունեմ հրապարակած։ Եվ վերջի ինձ իմ այդ նշած 100 մասնագետը կոպիտ ասած պայմանական 100, թող լինի 50 մասնագետը ամենօրյա ռեժիմով, այսպես հիմա ոնց որ ես եմ ձեզ բացատրում, իրանք էլ ինձ են բացատրում։ Բայց նրանց, որոնց դուք մասնագետ չեք համարում, գուցե նրանք էլ ունեն այդպիսի խորհրդատուներ։ Իրանք չունեն նման կրթություն։ Ես ում մասնագետ եմ համարում, իրա դիմաց գրած է բուսաբանական գիտությունների դոկտոր, պրոֆեսոր, բուսաբանական գիտությունների թեկնածու եւ այսպես շարունակ ժողովուրդ ջան ում մասնագետ չեմ համարում նրա դիմաց գրածը մանկաբույժ այն մեկի դիմաց էլ գրածը որ տնտեսականն է ավարտել տնտեսական հիմա ժողովուրդ ջան ամենայն հարգանքով իմ հայրն էլ է տնտեսագիտության մասնագետ բայց իմ հայրը ոնց խոսա ծառից ժողովուրդ ջան այսպես ձեր կամերաները չգիտեմ ֆիքսենք թե չէ ամբողջ մեջը դատարկ է հիմա այդ հեղուկը պիտի այստեղից բարձրանա որ սաղարթ ձևավորի սնուցի այնտեղ չկա դատարկ է ինքը Այս ինքը գիտեք այս փոճորիկ այդ պոզերը ես դրան շտաղարդ չեմ անվանում որ կա այս կեղևի հաշվին է պահում որովհետև ամբողջ մեջը հիմա կարամ խնդրեմ ավտոաշարակ մոտիկանակ կտրի այս ծառը ամբողջ մեջը դատարկ է ինքը այդ մեջի այդ մեր այն փայտը որ տեսնում ենք չէ սենց հետքերով այդ փայտի մեջով է գնում այդ հեղուկը այս մարդու արյունը այս ծառի արյունն էլ այդ հեղուկն է Եվ այդ հեղուկը չի հասնում վերև, չկա այդ անոթը, որ բարձրացնի վերև, հետևաբար վերևը ամբողջ չոր է, հետևաբար այդ հեղուկը այստեղից չռում է, հետևաբար մեջը ամբողջը որդու բլոճ է, այսպես ժողովրդական լեզվով ասած, որը ամբողջ ծառը կերել է, քայքայել է, հասցրել է այս վիճակին, ինչ վիճակ։ Հիմի շատ լավ եղավ, որ այս ծառի կողքը կանգնեցինք։ Հիմա եկեք կանչենք ավտոաշտարակը, սկսենք այս ծառից։ Հիմա մի տեղ կհասնենք, որ այս խորոշները չեն լինի։ Ու այսենց կկտրենք, բա հլը նայեք ինչ հաստաբուն ծառը։ Ուզում ենք անենք դա, հետո ես ֆռամ կանգնեմ այս ծառի կողքը ու գոռամ, ասեմ հլը նայեք ինչ հաստաբուն ծառը հատվե։ Նախ, եթե ասում ենք ծառը ծեր է, ապա պիտի հաստաբուն լինի, որտեղ ինքը հաճ է, մեծաց է իրակ։ Եվ երկրորդը, եկեք հատենք սա, ինչ որ հատվածում այս դատարկությունը վերջանալու է։ Ինչքան իջնում ես դեպի արմատային համակարգ, այնքան վերջանում է, որովհետև ոնց ասեմ, արյունը սրտի մոտերը ավելի մեծ ճնշում ունի, քան ծայրամասերում։ Հիմա փորձարկում ենք այդ սարքը։ Այս ծառի վրա փորձարկենք եկեք։ Ուր արեզիստը Որի վրա, ինչպես Հա Այս էլ մեր քաղաքացիներն են Տեսեք, այստեղից էլ Տեսնում եք Չկա, գոյություն չունի ինքը Հետևաբար, եթե չկա այդ փետը մեջի, այսպես պատկերավոր Ինչով պիտի սնվի այս ծառը Եկեք այս ծառը փորձենք, այս էլ ուռուցքներով է։ Սա երևում է ծակ է, դրա համար չեմ ասում փորձ։ Սա ինքը չէ, շատ լավ է, բայց այդ ձեր համար, որովհետև դուք չեք տենում ծակերը, բայց ես վստահ եմ, այս ուռուցքները, այսպես ռակավի, որ այս ծառի վրա են, ինքը չի կարա փուչ կամ այն բամբակի նման, որ մեջը լինում են, դա էլ
գոյության չունենալուն հավասար։ Այդպեսի ինչ որ վիճակում չլինի։ Ընտրեք ուզում եք այս ծառը ռեզիստոգրաֆը մոտ։ Խնդրեմ։ Բայց այս կողմ գանք թող օպերատորներն Այդ էլ Եվ ծառը ապրելով ուզում է ապրի, ինքը հանում է տարբեր տեղից, ինքը հանում մի է, հատ է սարքով ստուգեք նկարել։ որ նորից սկսվում է վեգետատիվ վիճակը, նորից կտրտվում է, լավ էլի, լավ էլի, ходите, пожалуйста, в школу. Ստուգեք այս սարքով։ Ես ինչու վիրավորան։ А вы ходили в школу биологии? Где вы закончили? Какая у вас профессия? Ցույց կտա Несколько. Կիրառեք ժողովուրդը։ Լևոն։ Բայց ոչ փորձակցական որտեղից է։ Նոր եք սկսել սրանցով ստուգումներ անել։ Հիմա մի հատ բացատրեք ինչա անում հիմա։ Բարակ 1 թե 2 մմ-անոց այսպես այս շուղանման գործիքը մեծ ուրեմն ուժի ազդեցության տակ, որը բացարձակապես չի վնասում ծառի այս ուրեմն բնին, մտնում է ծառի մեջ, անցնում է, այս կողքի սարքը, որը Wi-Fi-ի միջոցով կապված է իր բանի հետ, ուղեղի հետ, այսպես ասեմ, այստեղից տալու է գծագիր, նա այս գծերը պետք է լինեն այսպես հարթ ու հստակ այս կողմ են կողմ եղած եւ ուղիղ։ Եթե այդ այո, որ կհանի հեսասը, եթե այդ գծերը այսպես զիգզագ, սրտի այն որ կպցնում են, ոնց է կոչվում։ Կարդիոգրամա որ անում են, նույն բանն է։ Հիմա եթե դուրս կգան նա եւ կկորանա, կամ այդ գծերը կմանրանան, ասենց արդեն ուղիղի նման կդառնան, ինչքան ուղիղ դարձան, այնքան խոճամ դատարկա մեջը, ինչ եթե մանր զիգզագներ եղան, ուրեմն մեջը փափուկ է, այն որ ասենց գուբկայի նման փշրվում։ Անորակը։ Բան վեգան, բա որ մինչև էս չկար էս սարքը, ոնց է X ստուգումներ Արի անում։ աս, եկեք աս։ Այդ թուղթը հանեց, մի հատ Գալիս էինք կանգնում էինք ստեղ, այսենց նայում էինք, ու ստուգում էինք։ այդ սարքը Շատ ոչ մասնագետներն էին խորհուրդ տալիս այս սարքերի ցուցել։ Հատուկ հետևեցին ոչ մասնագետների խորհուրդների։ Թող այդպես լինի, մենք հետևեցինք Երևանի քաղաքապետի հանձնարարականին, ձեռք բերեցինք սարքը, որովհետև այս սարքը ըստ իս կիրառվելու է տարբեր տեղերում։ Այդ թվում մենք ունենք բազմաթիվ սոսիներ, որոնց ունեցանք տապալման դեպքեր պրոսպեկտում, ձմռանը։ Հետևաբար մենք պետք է այս սարքով ստուգենք նաև այն ծառերը, որոնք առ երևույթ մեզ թվում են, որ իրանք առողջ են։ Կտրելու համար չէ, գոնե ավելի շուտ հասկանալու համար ծառի վիճակը, որպեսզի իրականացնենք օրինակ Բաղրամյան պողոտայում կամ Մաշտոցի պողոտայում անհրաժեշտ ագրոմիջոցառումներ ծառերը ավելի պաշտպանելու եւ կարգի բերելու համար։ Մենք կտրել չկտրելու համար։ Եվ ընդհանրապես սա կտրել չկտրելու համար չի այս սարքը։ Ուղղակի ինքը ցույց է տալի բնի ներսում այո։ ինչքան արժե թանկ սարք։ Սարքը այո, բավականին թանկ է, ամենագեր ժամանակակիցն է իմիջայլոց։ Սարքը, եթե չեմ սխալվում, մոտ 11